Բարևձեզ, այսօր մենք հյուրընկալվել ենք սիրված դերասան, ժողովրդական արտիստ, կրկնակի ոսկե մեդալակիր Սամվել Սարգսյանին։ Շնորհակալություն մեր հարավերջ մերժելու համար, պարոն Սարգսյան։ Բարևեք եք։ Դուք կրկնակի ոսկե մեդալակիր եք, միայն դուք ունեք այդ ոսկե մեդալ, կպատմեք այդ մեդալների պատմությունը։ Ուրեմն առաջին ոսկե մեդալը ինձ տվել է նախկին մինիստրը, կուլտուրայի մինիստրը, ոնց է, նախարարը, նախկին նախարարն է տվել առաջին ոսկե մեդալը, երկրորդ ոսկե մեդալն է տվել նախկին քաղաքապետը, հենց որ բանամ, կոմիսիոնի չեմ առել, հետո դա փաստաթուղթ կա, չի որ ես կախած ընդ։ Հետո ինչ է, հա ունեմ, հա ինչ, կպցնեմ դոշիս մանգը, որ ինչ, այնաց մարդիկ ընտենց անում են, ասինք ընենց եթե մի հատ, դաժո, միշկ եթե մի հատ ունեն ես, ասինք Ենքան մեդալներ ունի, որ հեշտ պարս չի հետ, որ իսկ ես հետ կան մեդալը։ Են ոնց որ Ռուբոնա երկում Հախվերդյանը, լավագույն տղեկը հեռանում են, ոչ թե մեդալները դոշին, այն էլ բան մի հավրատ գալիս են։ Մեր չեն այդ է, աստված լասպայը, մեծերը մնացել են տող, չքան շատ մնան այնքան լավ չնայած։ Հիմա այս սրվա օրով են լավագույն տղեկը, ովքեր որ կրվում են, այս վերջեր ես մանավանդ իմ Վարոդնի կրոջ որդուն բերեցին վիակը անդեղից, հենան էլ տղեկ մասեց այսօր 50 հոգի են բերել, դիակ։ Այդ տղեկը իրանց զորով չեն տարել, իրանք են գնացել, կամովի հայրենիքը պաշտպանել, ու իրանց պետք հուշարձան կանգնացնես, չկանգնացնես, մեկը իրանք չկան, իրանք իրանց ջահել կյանքը տվեցին դրա համար, ու ես դիս քիչ գնահատելի է, քիչ են գնահատում, քիչ են մեծարում։ Իմ հինընկերները, ֆիդայինները, ովքեր որ մնացել են, էլի այն ժամանակ պատերազմից վերադարձած տղեկը, այս բաները են պատմում, որ ես չեմ եղել, իրանք միշտ ասում են, սանգանդում էր հետ ես եղել, ասում տղեկ, այդ ժամանակ ես առհասարակ ստեղ չեմ եղել, մենք համարում ենք, որ դու մեր հետ ես եղել, չգիտեմ, տղեկն ինչի են տենց որոշը, բանը ջահել չնել, ինքը տարիքով տղեկ են, սող ամենա ջահելը ճուտն, հա, որի կլիչկն ճուտ է, այդ սնայպերն է իրանց։ Այս պատերազմը մի քիչ տարբերվում է 90-ականների պատերազմից, երկնքից է հիմնականում պատերազմը, և ինչ եք կարծում, այստեղ Թուրքիան է խառնված այս պատերազմը, Թուրքիայի նպատակը ո՞րն է, ձեր կարծիքով, որպես արվեստագետի։ Թուրքիայի նպատակը, Թուրքիայի նպատակը իր կրոնակցին աջակցելն է առաջին, մուսուլման են, իրանք համարյա Թուրքի, իրանք համարյա Թուրքին էլ, ես ազերբեջանցին ինչ ազգություն է, Թուրքը գիտենք ինչը, Թուրքը ինչը, ազերբեջանցին ինչը, ինչ ազգություն է, Թուրքյան էլ համերը, իրանք Թուրքյան էլ են, անենց բան ու շատ ոխերին թշնամի են, ու շատ դաժան մարդիկ են, շատ դաժան, ովքեր որ մահապուրծ են եղել, դեղից
կամ փախել են կամ փոխանակել են մերոնք իրենց հետ։ Այս բաներ կարան բադման։ Հետո են ֆիլմ կար, սերիալ կար, ոնց էր վերադարձ կար։ Անգլի հայեր, թուրքեր, բան։ Հատե լիքը ճիշտ բաներ կա, իրական, բնական, ասենքին եղելություն ա, դա անենց այդ գրողի, սցենարիստի, ֆանտազիաները չի, դա իրողություն ա։ Պարզապես երևի թե բան ա, չեն ուզում ավելի խորանան, և դաժան բաներ ճիշտ ա, ժողովրդին դատես նեղ ժամանակներում ավելի կրդրեն կամ ավելի բան անեն, թե մարդիկ կան են տղեկը, ովքեր որ կամական ինքնակամ գնում են այդ մարդիկ կան, որ ավելի գործ ունենք մենք, բան են, բան նստած ենք էլ այստեղ խաղապում ենք, ինչ են բարի շեք պրծը կամ ինչ են ուզում Ղարաբաղը, դետակ էլ, ես նույնիսկ տես բան եմ, կարծիք եմ լսել, որ ես այդ մարդուն ուզում տենամ, կամ այդ մարդկանց տեսնեմ, ասում, ինչ ես ասում, էգուցը դու գնաս ընդեղ, կամ հավատքդ փոխի, եթե ունես դու հավատք, հավատքդ փոխի դարի մուսուլման, Ալլահու ակբար, գնա։ Մի մնաս դեռ։ Մեր զինվորների արյունով ներկացողը ո՞նց մենք տանք թուրքին։ Պետք չի, որ դու քեզ հայ անվանես, հայ համարես, հայ անվանես, որ դու հայ ես, դու հայ չես։ Գոնե բանը, հայոց պատմություն կարդացեք ես շատ գիտեմ ինչ արեք։ Անտարբեր մարդիկ են, իրանք մենակ իրանց գրպանի, հացի, փողի համար են ապրում, չի մասին ախոսք, ինչ հայրենիք, իրանց համար հայրենիք չկա։ Արուսի համոգարկի փլուզումն է տաբերում գրպանի համար ապրել, իրանց համար հայրենիք ույսն չունի, ինչ էլ լնի լավ հայրենիք, բանա գործը բիզնես են հիմա ասում դրան, այլ լավ այսում պան, թե կուս կարանք թուրքերի հետ էլ աղբերանան, կազերների հետ էլ կարանք, ե՜, ո՜, բարե, դու հեջ հավատ չունես, հեջ սրպություն չունես։ Դե իրեն սրպություն են երևի գումարն ու փողն է մենակ։ Էհա, էհա, հետո, իրա-իրախ են մեծանա ինչա դարնալու, պապան ասել է, որ ախ տղաճան իչ գործում ես ուչ կարին իչ պատեր, փողը կտանք բանակիս կազարտենք, չմ ասին է խոսքը, ու տենց էլ անում են իվերջը, տենց էլ անում են։ Այս պատերազմական հիրավիճակում որն է արվեստագետի դերը ձեզ ձեզ։ Ինչի մեզ դեր են տվել։ Չկա։ Անկախ այդ պատերազմական վիճակից այս համավարակը, այս հիվանդության անունն է, կորոնավիրուս, այս վիրուսն էլ մի դան ընկավ, ոնցոր թե ինչ-որ փրկություն էր ինչ-որ մարդկանց համար, որ անդեկո է կորոնավիրուսը բան աշկման, բայց վերադառնալով այս մեր կառավարություն կոչությալներին, փոխանակ օգնեն ժողովրդին այս նեղ վիճակից մեջ, որ մարդիկ աշխատանք չունեն, բացի փող չունեն, ապրուստի փող չունեն, բան, այլ մի բաներ ավելացնում են բաները, ինչ-որ բաներ են ավելացնում, նալոգներ են ավելացնում, ես շատ գիտեմ, գներ են բարձրացնում, ես ինչ։ Այսօր շատ ենք համախմբված մեր բանակի շուրջ, դա անպայման պատերազմն էր, որ մենք միահամուր համախմբվեինք ներքին այդ ամեն ինչը թողած, բոլորը ամեն կերպ աջակցում են։
բոլորը, բոլորը չի որ աջակցում են։ Այդ մեկ առաջինում։ Անհատներ են աջակցում, մեծահարուստների մասին խոսքը երկևոր կան օգտեն, բայց իրանց երևի նույնիսկ խանգարում են, որ իջացուդը։ Իսկ աջակ մեր ժողովրդի համախմբելու մասին, մենք երբ ենք անջատ եղել, որ միշտ էլ բան ենք եղել, այն երկը ոնց, մենք հայ ենք, մենք եղբայրներ, մենք հայ ենք, այդ մտածողությունը, այդ ենթադրենք երկիրը կամ բանը, այն տղեկրող երկում են կամ ելույթ են ունենում։ Իրանց փոխանակ պատյաս կանեն, փոխանակ թիկուն կլնեն, լոպն կողքից էլ ասեն, մենք էլ քո հետ ենք ապրել ջան, ընկեր ջան, բայց դա չէ մի քանի հոգի է։ Նեն չի, որ մենք ժողովուրդը, բոլորը, նենց համախմբված, մի համուր, բայց դա տապար տենց չի, այդ մենք երևի ուզում ենք, որ տենց լինի, այդ դրբախ տապար ընկանալը պես չի։ Արցախցիներին շատ են հիմա օգնում, շատ են կացարանով ամեն ինչով։ Հա։ Ինձ շատ։ Հա, այդ կա։ Ես գնացել եմ, տեսել եմ ամեն ինչ, ամենից չի, որ օդի մեջից խոսում եմ։ Եմ գնացել եմ և մասնակցել, և չեմ, կրվին չեմ մասնակցել, բայց այն մատիկ, ովքեր որ մասնակցել են, ովքեր որ ընդեղ են եղել այդ ժամանակներում, այդ պատերազմի տարիներին, հիմա էլ, հիմիկվո էլ պատերազմի մասին, մասնակցել եմ, խոսել եմ այդ մեր շոֆերը, այդ ընկերությունը մոր։ Ասեմ, նույն այդ ֆիդայինները, որ ասում, հին ֆիդայինները, բեկի ջոկատը, բեկի, բեկն իրա ջոկատը, որ ես իրանցից էի իրան, հանի ես իրանց հետ մեղա, որ ես չեմ մեղա, ես ասում, ես չեմ մեղա, դեղեք, ես տեղ ժամանակ, նույնիսկ ստեղ չեմ մեղա, ման չէ, ֆիլմում նկարվել են իմ հետ, որ ֆիլմներ, որ իրանք էլ էին մասնակցում, իսկական ֆիդայինները։ Առաջին անգամ հանդիպեցինք, տղեկը, նոն դեղ ասենք, այդ պատերազմական տեսարաններ էին նկարում բան, որ իրանք դի մասնակցեն, տղեկ իրաց իսկական զենք էր դարել եկել էին, հետո ռեժիսորն եկավ, ծոմը ասեց, Սանդյան, քո ընկերներն են չէ, ապեն, ասա թող, բայվոյ պատրոններով չգան էլ ես չէ ընկերը, ժողորդը վախում են նրա, գալի ուսկսում են կրակել, իրանց թումա կրիվը շարունակվում, որտև իրանք էլ այդ մեջներն ալ այդ մարմաջը մնացել եմ տղեկին, սաղել եմ տիկ տղեկին։ Ինչ կմաղթեք այսօր պատմվորներին, ովքեր կռվի դաշտում են։ Սաղսալամատ վերադառնան տուն հաղթանակած, միշտ եմ հաղթում, որ արյուն չթափվի, իրանք ծնողներն էլ ոչ թե գնան Շիրիմին կամ այդ գնան ծաղիկներով դիմավոր են, թե չէ բանը, դիակներն են դիմավորում, այդ իմ բարեկամը, որ ասում են, որ բերել են, հինգ-վեց հոգով գնացել են, ու վերևից բան են գցել, այնենց վիճակի մեջ են, որ չեն ճանաչում, ծնողները չեն ճանաչում, նույնիսկ դիակները, բանից են այրվել։ Իմ տղան էլ ազին որական,
Ինվորտին զինվորական է, ինքը կադրովի օֆիցեր է, պակովնիկ է, պակովնիկ ոնց արի, գնդապետ, գնդապետ է, այսինքն ուրիշ գործը որ բաված, այնքան էլ չեմ տարասը միջով բաված. Այսինքն Ռուսաստանում ավարտած կադրովի օֆիցերը. Ակադեմիա Ռուսաստանի 4 տարի Սմոլենսկի Վեշի Ակադեմիան սովորած ավարտած բայոյի տղա. Տխուր հարցեր եք տալի։ Տխուր ժամանակներ են, տխուրա, ամեն ինչը։ Կորոնավիրուսից հետո անմիջապես պատերազմը հոգեպես մեզ շատ հյուծեց։ Կորոնավիրուսից հետո ոնց է վիրուսը պրծել արդեն։ Ավելի շատացել է իհարկե։ Մայքի հապը։ Ես այնու ինֆորմացիա եմ լսում, փոսում Հայաստանում ամենաշատն են զոհվում։ Դի բանդուր։ Դի կունքում վիրուսից։ Ինչի։ Որտեղ տերություն անող չկա։ Ինչի վրա ստանում ամենաքիչնա։ Մեր կողքն են։ Ինչի՞ է մեր մոտ ամենաշատը։ Դե հիմա հիվանդություն է, լավ, մենք ինչ կարող ենք։ Բայց ինչի՞ համար է դա։ Ինչի՞ համար է դա։ Կորոնաս ավտոներով, ախտանաներով, մանգով, ստից, սուտի, ձևականորեն, ձևի համար իբր թե ծաղիկներով գնա գեզմա։ Որ տելևիզորով ցույց տան, որ դες ես պարտը դες գնաց։ Մենք էլ այդ երեկվա էլ ենք ծնվել, հա, բան չենք հասկանում, հա, չենք տեսնում այդ ամեն ինչ։ Ո՞ւմ ես խոսում։ Քեզ, մեզ։ Այդ Ռուսիա ասաց, այդ դնի չես նա։ Ազնիր չի, ուչիշ չի։ Այդ բանի մուլտիկ կամյատ են, այդ ուչկը, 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 դրա այդ անուն ինչ էր դրա։ Վինիպուխի։ Վինիպուխն ասում, չէ։ Я думал, думал, я все понял. Это неправильные пчелы, они делают неправильный мед. Сранки. Думай, не думай, это. Я думаю, это без бог побор это. Շնորհակալություն մեր վերջամերժելու համար։ Մեր հյուրներ՝ սիրված դերասան, ժողովրդական արտիստ, կրկնակի ոսկե մեդալակիր Սամվել Սարգսյանը։ Կհանդիպենք հաջորդ եթերում։